Էդրոսյան, այ կան դուք Նարեկ գյուղից։ Ար ունեմ 1300 մետր հողատարածք։ Մշակում եմ 3000 մետր հող։ Ես եկնեմ փողոքի, որի հարցերը լուծեն, ինձ տված 2 անգամ ջուր, ինձ ջուր հիմի չեն տալիս։ Խնդրում եմ, ինչ նոր պատճառնա։ Գակ վերականգնեք Գոր Ամբրոյանը։ Ինձիկ ասում է ջուր կդամ, վերջում եք այն չի տալիս, ինչի համար։ Արեք այդ պատասխանը դու տվեք, ես բողոքում եմ մեզ տեղ։ Ինչքան ժամանակա ջուր չունեք։ Ես 2 ամիս ինձի ջուր չտվե, մի անգամ բողոքել եմ ջուր տվելա, նրանից հետո չի տվել, ես բողոքել եմ էլինում տեղան, ասելա ջուր տվել եմ, տարել թապել, խնդրում եմ, արեք տեսեք, որտեղ եմ տարել թապել։ Ես պահանջում եմ, ասում եմ, ուրիշ բաներ ախոսում իմ հանդեպը, պետք է ինձ պատասխան տա։ Խնդրում եմ, արեք նայեք, վերականգնեք իմ հարցերը։ Այսինքն 2 ամսվա մեջ 2 անգամ եք ջուր ստացել։ Այո, 2 անգամ։ Հա։ Իսկ ինչով է պայմանավորված, ինչի չեն տալի ձեզ ջուր։ Ինձ չգիտեմ ինչն է, ասում եմ, կդանք։ Կդանք, էլի կդանք, աշունա տալիս, աշունը ձեզ ջուր պետք է, հիմին բույսը վառվի։ Ես չկարամ ապրեմ, ծմերա գալիս իմ վրեն։ Ես հողի վարձ եմ տալիս։ Վաղ մի սուր կգա, ասա, հեկտարներ ջրել ես, հողի ջրի վարձտու, որտեղ ես տամ։ Ես խնդրում եմ կամիսակա իմ հողերը, լրիվ Երևանից գա, նայի, ես պատասխանատ դու եմ, ամեն ինչի։ Ու ձեր մեջ ինչ-որ թշնամանք կա։ Ոչ, ոչ մի բան, բարեկամաս մոտ մարդ, տարածած մարդ, ես տնշնամական բան չունիմ, ես իմ ապրոստի համար կարող եմ։ Իսկ վճարել եք ջրի դիմաց։ Այո, չեկերն իմ մոտ դրածա, ինչքան վճարել եմ, ենքան ջուրը տվածա, նրանից հետո ընձիկ, ես մի անգամ դիմել եմ էլ օրենքին, օրենքը մի անգամ զանգելա, պատասխանելա, ասելա, ջուր տվել եմ, տարել եմ, թափել եմ, որտեղ է տվել, որ ես ջրի կռիվ եմ անում, որտեղ եմ տարել թափել։ Ես խնդրում եմ, պետք է պարզվի այդ հարցը, ու ուրսու տեսելու համար պետք է պատասխան տա։ Ես վախենալու գործ չունեմ։ Իսկ ինչքան է ձեր վնասը կազմել, ինչ վիճակում է ձեր ցանկացած։ Իմ վնասը նկա, ես տրակտորիստներին տվել եմ համարի 100,000, տրակտորիստին եմ տվել 10 դրամով եմ ստացել, առել, բերել, խփել եմ 2000 մետր ստացել, վառելա, թափելա, մի անգամ տվելա, ստացել եմ առել, փողը մուծել եմ, մի անգամ եմ տվելա, քախան առել եմ, քիմ այսօր էդ 2 ամսվա մեջ ընցիկ հալածում եմ, ես խնդրում եմ օրենքից մարդ, եթե այդ օրենքը չի դիմի, ես ուրիշ տեղ եմ դիմում, խնդրում եմ Նիկոլան, թո ուրիշ տեղից մարդ ուղարկա, կա իմ հողատարածները իմանա։ Ես վախենալու գործ չունեմ։ Հիմա ամբողջությամբ չորացել են ձեր հողատարածքները։ Հողատարածքը մեծ չորա, ամայինա մի 1000 մետր է կլնի, այգին, այգին էլա վառվա, սրսկեց, ասես ջուր կդամ, կանանա անջատվավ, ջուր չտվեց, ջուր մի հեսոր ընձի ջուր չի տալիս, որ իմ խաղողը վառվածա, դիկան նային, խնդրում եմ, թող կան վերևից նայեն, ես պատասխանատու, եթե ես սաղանեմ, թնձի տալիս։